Դուք նշեցիք, որ ԱՄՆ-ի շահը թրիփի հետ կապված դա Իրանի հետ սահմանը վերահսկողության տակ վերցնելն է։ Այ ինչպես է դատելով հրապարակված ուրեմն փաստաթղթերից Ամերիկայի Միացյալ Նահանգները վերահսկողության տակ վերցնելու սահմանը, որովհետև այնտեղ զինված ուժեր ամերիկյան որպես այդպեսին չեն լինելու։ Լինելու է ընկերություն, որը օպերատորն է լինելու այդ ուրեմն կոմունիկացիայի, հա։ Ինչպես է դա տեղի ունենալու, ըստ ձեզ, երկրորդը թրիփում տնտեսական շահ չեք տեսնում, օրինակ, եթե Հայաստանը դեպի Իրան Ջուլֆայով, Նախիջևանով ստանում է երկաթուղի, եթե դեպի Ռուսաստան ստանում է երկաթուղային հաղորդակցություն, այստեղ տնտեսական շահ չկա։ Եվ երրորդ հարցը, թե ձեր բացման խոսքում, թե սրանից առաջ էլի հանրային խոսքում գրեթե չեմ նկատում, որ հնչի Արցախ վերադառնալու կամ Արցախը վերադարձնելու մասին թեզերը, որը մինչ այդ հնչում էր։ Ինչով է սա պայմանավորված։ Անիրատեսական եք համարում, չեք կարծում, որ այս պահին պետք է դրա մասին խոսել, եւ եթե անիրատեսական եք համարում, որ պահից սկսեցիք անիրատեսական համարել։ Շնորհակալություն։ Ուրեմն սկսենք, թե Հայաստանը ինչ է շահում։ Ես ուղղակի հիշեցնեմ հենց այս դայլիճում անցած մամուլի ասուլիսի ժամանակ գաղափարները։ Հայաստանը տնտեսական շահ այստեղ ունենալու է, այո, եթե բացվի ճանապարհը նաև Պարսկաստանի վրա, եթե ամբողջ շղթան սկսի աշխատել, եւ եթե այդ տրիպը հասնի մինչև Երասխ։ Այսօր չի երևում։ Այնինչ խոսում է տրիպի մասին, խոսում է միայն այդ 42 կիլոմետրանոց հատվածի մասին, 42-43։ Միայն։ Եվ խոսում են միլիարդավոր ներդրումների մասին։ Հասկանում եք, այդ հեքիաթները 42 կիլոմետրի վրա միլիարդ ներդրման համար այդ ասֆալտը ոսկուց պետք է լինի։ Կամ երկաթուղու բաները, այդ ռելսերը ոսկուց պետք է լինի։ Ընդամենը 80-90 միլիոն դոլարի ներդրումային ծրագիր է, ընդամենը, որը Հայաստանը հանգիստ կարող է անել իր միջոցներով։ Պաուստային ֆոնդի հաշվին միայն 2 տարում բանի կառավարության կարելի է ամբողջ տրիպը ստանալ եւ վերջացնել։ Քանի որ խոսքը գնում է տրիպի մասին, այդ 42-43 կիլոմետրանոց հատվածի մասին, այդ դե եմ ես ասում, մենք ընդամենը ունենալու ենք այդ կտորի տրանզիտի համար ինչ որ գումարներ, որոնք չնչին են։ Եթե խոսքը գնում է ավելի մեծ ծրագրի մասին, այո, մենք ստե տնտեսական հետաքրքրություն կունենանք։ Ուստի հակասություն ընդհանրապես հակասություն չկա եւ իմ մոտեցումը չի փոխվել այդ առումով։ Հիմա ինչ վերաբերում է վերահսկողությանը։ Նայեք, այսօր վերահսկողությունը իրականացվում է ոչ միայն ընդհանրապես, ոչ միայն կոնկրետ զինված ուժերով, բանակով եւ այլն։ Դու վերցնում ես այդ կտորի կառավարման իրավունքը։ Եվ այդ կառավարման իրավունքը վերցնում է մի պետություն, որի հետ հարաբերություններում դու անհավասար ես, դու չես կարող որևէ հարցում որևէ պնդում անել Միացյալ Նահանգների հարաբերությունների կոնտեքստի մեջ, եթե դա ունի մեծ պատկեր։ Հայաստանը այս ծրագրում իր 26%-ով, ասենց ասեմ, կարա միանա խուլ ու խամրերի միությանը, աշխարհաքաղաքական։ Իմ ասած սենց սա է։ Չի երևում, թե ինչպես է Հայաստանը առաջ մղելու այդ շահերը։ Իսկ հետաքրքրությունը ուղղակի կրկնեմ, դուք վերցրեք Միացյալ Նահանգների արտաքին առևտրի ծավալը եւ տեսեք, թե ինչ տոկոս է կազմում Հարավային Կովկասը այդ ծավալի մեջ։ Այլ չափանիշ գնահատելու համար երկրի տնտեսական հետաքրքրություն ուղղակի չկա, աշխարհում գոյություն չունի։ Այսքանը։ Բան մոռացա թե չէ։ Հա, Արցախի վերաբերյալ։ Արցախի վերաբերյալ իրատեսականը այսօր վերադարձի իրավունքն է։ Այսօր ես իրականը տեսնում եմ միայն այս հատվածը։ Բայց աշխարհը այնպիսի տեմպերով է փոխվում, որ
ոչ մեկը չգիտի, թե վաղը ինչ է լինելու, մի տարի հետո ինչ է լինելու, եւ օրինակ Միացյալ Նահանգների այդ էսկալացիայի ճանապարհով աշխարհը գոտիների բաժանելը ուր է մեզ բերելու։ Այսօր մենք միայն կարող ենք ինչ-որ սցենարներ մշակել, սցենարների մասին մտածել, կարող է սցենարը լինի, որ այո, շատ բարենպաստ լինի մեզ համար, կարող է նաև սցենարը լինի, որ շատ անբարենպաստ լինի մեզ համար։ Դրա համար այսօր միայն խոսում ենք վերադարձի իրավունքի մասին, որը իր հետևից բերելու է գույքային նաև որոշակի իրավունքների, նյութական, այսպես ասենք, բայց սրանից ավել չեմ տեսնում։